պաշտոնակություն։ Ընդհանրապես որ պաշտոնակությունները բավարար չեն։ Մենք ընդդում ենք, որ պիտի լինեն քրեական պատասխանության ենթարկվում։ Այո։ Որովհետև այլ ընտրանք ցավոք սրտի չկա։ Ինչու չի լինում այդ քրեական պատասխանատվությունը դիքի կարապետ։ Ասեմ ինչու չի լինում, որովհետև երեք վարչապետը հրավիրեց իրավապահ մարմիններին, այնինչի մասին մենք արդեն 2 տարի է բարձրաձայնում ենք, չենք դրանց առաջել ենք։ Հեղափոխություն 2 տարի բարձրաձայնում ենք նույն խնդիրը, որ կա կոռուպցիա իրավապահ մարմիններում, դատախազությունում, ազգում մնացած բոլոր տեղերը, պաշտպանության նախարարությունում նաև։ Եվ այդ խնդիրները չէին լսելի, չէին իշխանությունների համար։ Միայն 2 տարի հետո ու միայն զուտ գումարային թվերի հետ կապված է, գումարներ կոպեկ առ կոպեկ վերադարձնելու հետ է կապված, բարձրաձայնում ես խնդիր իրականում, դա չի հիմքում։ Հիմքում նաև որ մարդկային զոհեր ու կորուստներ ունենք, այս է խնդիր իրականում։ Շաբաթներ շարունակ Սևազգես Մայրերը այստեղ ողոքի ակցիայինյակ ասում, ի՞նչ եք կարծում, արդյոք վարչապետը տեղյակ չէ խնդրին, եւ եթե տեղյակ է, ապա ինչու։ Շաբաթներ շարունակ չէ, տարիներ շարունակ։ Տասնամյակից ավել, այո, 10-տասնամյակից ավել կանգնում է։ Եթե նախկինում մենք որևէ հույս չունենք հանցավոր ռեժիմից, որովհետեւ այդ նույն հանցավոր ռեժիմն էր հեղինակը սպանությունների, պատվիրատուն որոշ դեպքերում սպանությունների, հովանավորը սպանությունների, սպանություն կատարողների, հովանավորը հանցագործ ռեժիմն էր, հիմա գոնե իշխանությունը փոխվելուց հետո մենք հույս ունենք, որ պիտի փոփոխություն տեղի ունենա։ Դրա համար է շարունակում միանալ նաև այս մայրերին ու փորձել լուծումներ առաջարկել, փորձել տեղեկատվություն տեղ հասնել, բայց ասում եմ, ինչպես տեսնում եք, անպատժելիությունն է, վստահ են դատախազությունը, քննիչները վստահ են, որ իրենք որևէ պատասխանության չեն ենթարկելու։ Սա այն հիվանդագին թավիշն է, ցավում եմ, թավիշն է, որը բերել է այսօրվան, ու այս նոր զոհերը հենց այդ թավիշի արդյունքն են, որտեղ դե ժամանակին պատասխանության ենթարկվեն եւ բացահայտվեն։ 2 տարի առաջ հանձնարարական տալուց հետո այս գործերը բացահայտվեն, մենք այս նոր զոհերը չենք ունենալ, այնպես որ նոր իշխանությունը նաեւ իր խղճին ունի այս նոր զոհերը։ Իհարկե, վստահաբար նախ պետք է գնահատական տրվի։ Քաղաքական գնահատական տալը անխուսափելի է, որովհետև ամեն ինչ Հայաստանի Հանրապետությունում դարձել էր կրիմինալ։ Պարլամենտից, կառավարությունից սկսած, վերջացած բանակով, կենտրոնական բանկերով ու դատախազությունով քնչական մարմիններով, ամեն ինչը կրիմինալի մեջ դատախված էր, կոռուպցիայի մեջ նեխած էր։ Երբ որ դու չես տալի գնահատական ու փոխարեն առաջարկում ես, վախենում ես անգամ 6-5 բառը ասելուց, առաջարկում ես բարե, չգիտեմ ինչ, բարևարկություն ես առաջարկում, որտեղ վախենում ես, ում ես վախենում, վիրավորես հանցագործ դատավորներին, ովքեր 10 տարի ավել տարի այս գործերը կոծկում են, բողոքարկում են։ Տեսեք ինչ է կատարվում զինվորների գործերով։ Մայրերը դիմում են քնչական մարմիններ, հա, գործերը կարճվում են, բողոքարկում են դատարան, դատախազությունը, երբ որ դրական լուծում ես տանում, դատախազությունը, որը կոչված է դուժողին, դուժող իրավաճորդներին պաշտպանելու համար, դատախազությունը բողոքարկում է դրական որոշումները։ Այսօր էլ նույն բանը կատարվում։ Հասկանում եք, ամբողջ աշխարհում, քաղաքակիրթ աշխարհում կա մի տարբերակ՝ դուժողի կողքին սարի նման կանգնած պետությունը իդեմս դատախազության։ Մեր դեպքում դուժողի իշխան դուժողին արվող գործողությունների դեպքում դատախազությունը բողոքարկում է, սա անմեղսունակություն ու անբարոյականություն է, ու մենք այս մարդկանց թողել ենք մենակ։ Ես շատ եմ ափսոսում, որ այսքան քիչ մարդ է հավաքվել, որտեղ գալու են այն ժամանակ, երբ որ իրancs դուրն էլ կթաքի այս դժբախտությունը։ Պետք է մի օր շուտ կանխել։ Ես զարմանում եմ բոլոր մարդկանց վրա, ովքեր ապագայում զինվոր ունեն բանակ ուղարկելու ու լայախ չեն անում գան այստեղ, գոնե մի ժամ կանգնեն, այս մարդիկ 10 տարուց ավելա ջանտա կանձրևի տակ կանգնում են, բայց յուժելի իրանք արժանի չեն, որ իրancs կողքը մարդ կանգնի։ Լավ, գոնե իրancs համար չեք գալի, ձեր երեխեքի համար էլ չեք գալի, ձեր տունը շինվի։ Ինչ կապեցած Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ինչու՞ չի բացահայտում Սերժ Սարգսյանի իշխանության օրոք, հա, տեղի ունեցող այդ չբացահայտված մահերը բանակում ի՞նչն է խնդիրը։ Ինչու է թավիշի մեջ տեղտված իշխանությունը։ Դե որովհետև իրանք իրancs դրեցին այսպես ռամկեքի մեջ, հայտարարեցին, որ իրենք ամեն ինչ անելու են օրենքի տարին համապատասխան։ Այս հանցագործությունները տարին համապատասխան չեն արվել։ Այս գործերի կոծկումները տարին համապատասխան չեն արվել, արվել են հանցավոր կերպով։ Եվ իրենք ունեցել են հովանավորներ, ասում եմ, դատախազությունում ունեցել են, ԱԾ-ում ունեցել են, քնչականում բոլոր բարձրաստիճան բոլոր պաշտոնյաները հովանավորել են այս հանցագործությունների կոծկումները։ Ու հիմա երբ որ նույն մարդիկ շարունակում են պաշտոնավարել, նույն մարդիկ շարունակում են պագոններ ու աստղեր տանել, այ դա է դրա արդյունքը, այ թավիշի արդյունքն է։ Ինչու չեն անում, դժվարանում եմ ասել։ Մենակ տարինա չէր, որ ռազմական ոստիկանության պետը գեներալի կոչում ստացավ այս մահերի, անհասկանելի մահերի համատեքստում։ Նույն կերպ կարող եմ ես հարցը տալ։ Տարինակ չէր, որ ԱԱԾ-ի պետը նախքին
ԱԱՀ-ի պետը ստացավ, երբ բոլորը դա այդ խնդիրը բարձրացնում են։ Տարօրինակ չէր, երբ Օսիպյանը ստացավ գեներալի կոչում։ Այս գեներալի կոչումը այսքան վարքաբեկելը, ուսադիրը այսքան վարքաբեկելը, երբ որ ուսադիրը այլևս արժեք չունի։ Լավ տղեկ են նրանք, ասենք, ովքեր, այսինքն լավ սպայեր են համարում նրանք, ովքեր լավ տղեկ են, ովքեր կարողանում են հարցեր լուծել, իրենց հարցեր լուծելով իրենց պագոնների վրա բարձրացնել, այդ հաշինը։ Նա տեսեք, ասում եմ, գեներալ տվեցին, պարզվեց ստոր ու սրիկա էր, ստոր ու սրիկա, ու իրանք իրանց փոխանակ պատասխանության ենթարկվին, իրանց բարեհաջող ուղարկում են, ասպես թոշակի չէ, ուղարկում են տուն հանգստանալու, եթե իսկապես կար խնդիր, նույն Վանեցյանի հետ կար խնդիր, Օսիպյանի հետ կար խնդիր, կա խնդիր, կա քրական պատասխանություն, վերջացավ, ուրիշ հարց չկա։ Երբ որ դու իրան ուղարկում ես տուն, հաջորդ եկողը մտածում է, որ ես էլ կարամ մի բան անեմ, մեկա պատասխանության չեն ենթարկելու, մեկա թավիշի մեջ կոտորվում ենք ժորդը, ու մենակ ես մարդիկ են, որ անթավիշ են մնացել։ Այս ու էլի շատ մարդիկ, ովքեր որ ոչ միայն զինվորականները, ես պնդում եմ միայն զինվորականների գործերով չէ, մնացած բոլոր տեսակի գործերով, որոնք որ անցնում են քնչական մարմիններով և դատախազության թրի տակով, պնդում եմ այդ բոլոր գործերով կան կոծկումներ։ Պատրաստ եմ ապացուցել, եթե չէ պատրաստ եմ քրեական պատասխանության ենթարկել, հատիկ կապացուցեմ այդ ամեն ինչը։ Իհարկե կա։ Արտուր Դավթյանը այն մարդն էր, որը ի պաշտոն է պարտավոր էր իմանալ կոռուպցիայի ապօրինի շրջանառության ապօրինի հարստացման հետ կապված։ Քանի գործ եք հիշում միջև հեղափոխությունը և քանի գործ եք տեսնում հիմա բացահայտված։ Իրան մնալու միակ նպատակը այդ պաշտոնում այդ բոլոր գործերը շարունակել հովանավորելն է։ Դե դուք հիմա պատիվ ու արժանապատվություն պանջի, եթե ունի։ Ինքը մնա, դե կտեսնեք, ինքը ասվա փափուկ բարձա դնում է իշխանությունների գլխի տակ, խաչը պաչելու պրոցեսն է վիդիմը անցել, հավատարմությունն է իրահայտել, բայց կտեսնեք, գալու է ժամանակ ու կտեսնեք, որ Արտուր Դավթյանը ու Լիքելի նախկինից մնացած պաշտոնյաներ Վանեցյան են անելու։ Վանեցյանն անելու և Փաշինյանին և մեզ բոլորիս, որտեղ այդ գործերը… Ես չգիտեմ։ Եթե Փաշինյանը չի անում, ուրեմն իրան կանեն, այտենց է։ Թող ինքը դատի բոլորին հանցագործներին, որ իրան չդատեն վերջում։ Ու տենց է լինելու, ես սպասում եմ այդ օրվա տենց է լինելու։ Չնայած որ մենք շատ պայքարեցինք, որ Փաշինյանը նստի է սաթորը։ Եվ շատ ամոթա, որ 2 տարի շարունակ հեղափոխությունից հետո այս մարդիկ կանգնած են ստեղ ու շարունակում են նույն, աբսոլյուտն նույն խնդիրներով շարունակում են կանգնած մնալ, ու մեկը չի իջնում, թե ասի, այ ժորժան, ասում լավ, ծրվեք տներով, կանենք մի բան, կամ հանձնարություն կա կոնկրետ, ժորժան, կամ կանչի… Խնդրեմ… Արման Մուրադյանի գործով ստացել են, գործը կարճվել է, ճիշտ եմ, չէ՞։ Չէ, գործը առաջի Ալյանը օգուտ մեջի կարճման դեմ որոշումը կայացել, գլխավոր դատախազությունը բողոքարկել առաջի Ալյանը կայացել դիտողը։ Քրական գործը կարճվելուց հետո բողոքարկել է տուժող կողմը, սպանված զինվորի ծնողը բողոքարկել է ու դատախազություն ստացել է դրական պատասխան Արաչիացյանի դատարանի դատավորից, այսինքն իրանց բողոքը բավարարվել է, դատախազությունը մտել է ու բողոքարկել է, ստահակ ու սրիկ այն հանցագործել էս բոլոր դատախազության աշխատողները, ովքեր այս գործողությանը մասնակցել են և մնացած բոլոր գործողությունների։ Այդ ճիշտ կլինեն իշխանություններին հարցնեք, որովհետև իսկապես կա այդ ընտրովի մոտեցումը, երբ որ մեկին նշանակում են, Հունան Պողոսյան օրինակ նշանակում են մարսպետ ու համարում են, որ ինքը այդ դմդմփուից հետո այլևս սրբադասվել է ու կարող է մնա հեղափոխության որպես ջատագով, Լևոն Երանոսյանին համարում են, որ ինքը պիտի դատվի, տրամաբանությունը իսկապես չկա։ Նույն դատախազը, չգիտեմ, Հրեր Թովմասյանը համարում են, որ նորմալ չի, որ շարունակելու է, իսկապես նորմալ չի, Հրեր Թովմասյանը պիտի հեռանա, դա դրա մասին չի խոսքը, բայց դատախազ Արտուր Դավթյանին համարում են, որ ինքը պիտի շարունակի պաշտոնավորել, որտեվ, չգիտեմ, ես չունեմ դրա բացատրություն, շատ ճիշտ են անում, հնարավորություն տան նրանց, ովքեր թաթախված չեն եղել, ովքեր հովանավորչություն չեն իրականացրել, ովքեր ի պաշտոն է պարտավոր են այդ հանցագործությունների բացահայտելը, ում վրա դրված է եղել պարտականությունը, այդ կառույցը, որպեսզի նորմալ աշխատի, եթե ինքը պաշտոնավարման ժամանակ այս հանցագործները չեն բացահայտվում, նշանակում է ինքը այդ նույն հանցավոր ռեժիմի
մասն է եւ ինքը շարունակում է ծառայել այդ նույն հանցավոր ռեժիմին, այո, սպասարկել է հանցավոր ռեժիմին։ Երեկ վարչապետ իրավապահ համակարգի ղեկավարների հետ հանդիպման ժամանակ նշեց, որ կան իրավապահ համակարգի վերևներում պաշտոնյաներ, որոնք չի բացառում, որ դավաճանեն, այսինքն այս ամենը իմանալով ինչու են նրանք իշխանությունը այդպես արմատական փոփոխություն չի անում, կադրերի խնդիր կա, թե քաղաքական կամք չկա, ի՞նչն է խնդիրը։ 2 տարի շարունակ և իրավապաշտպանները և փաստաբանները և քաղաքացիները պնդում են նույն բանը։ Լավ, նյուժերի Փաշինյանի կողքը չկա մեկը, ով կնստի, այսենց հեռախոս իրա սկրոլ կանի, կնայի թե ինչ հայտարություն են անում, գա զեկուցի, ասի, պարոն Փաշինյան, 1100 գործով բողոք կա, այս իրավապ ամենաբարձրաստիճան պաշտոնյաների վերաբերյալ, ասպա բողոքում են ու կոնկրետ փաստերով են բողոքում, որպեսզի գլխավոր դատախազի հասցեին մեղադրանք հնչեցնես, դու պետք է լուրջ հիմքեր ունենաս, անմեղսունակը մենակ կարագա ու այդպիսի հայտարություն անի, հիմա այս պայմաններում շարունակի նոր գլխի ընկնել, 2 տարի հետո գլխի ընկնել, որ պրոբլեմ կա այդ բարձրաստիճան պաշտոնյաների հետ, դա նշանակում է կամ լինել անհերատես, կամ լինել չտեղեկացված, կամ իրաշրջապատը, նրանք բոլոր, ովքեր պտի իրեն զեկուցեին, են հավատարի մարդիկ, այսպես ասաց, իրա թիմակիցներ, ովքեր պտի իրան զեկուցեին, թող դավաճանեն նաև ենդեղ մանգա, որտև էթե իրան դրա մասին չեն զեկուցել, ուրեմն դավաճանը ներսիցա։ Այսպես չէ, որ Նիկոլ Փաշինյանը չգիտեր Արթուր Դավթյանի ենթադրյալ անօրինականությունների մասին, որովհետև ընդդիմադիր տարիներին հենց նա էր ասում, որ Սասնա ծռերի գործով, մարտի 1-ի գործով Արթուր Դավթյանը պրավալ է տվել, քանշում է, հայտի քանշերը։ Ավելին ասեմ, ես չգիտեմ իրանց դիրքորոշումը որտեղից է գալի, նույնց եմ ասում, հավանաբար ասում է հեղափոխության խաչը պաչելու արդյունք է, դա ասեմ ինչն է խնդիրը, անգամ Մակունցին, ազգային ժողովին դիմել էին մի խումբ անձինք, ովքեր բողոքեի ակցիաներ էին անում դատախազության դիմաց, երբ դիմել էին, բացատրել են, որ խնդիր կա դատախազի հետ կապած, հարցելիս կարող եք կոնկրետ փաստեր ներկայացնել։ Եվ զարճարկել են, որ ուղարկի Նիկոլ Փաշինյանի ձայնագրությունը իր 5 քվանշերով գլխավոր դատախազին, եթե իրանց 5 քվանշերը չի բավարարում, ուրեմն ասելիք չկա, այսինքն ներկայիս ազգը, լավ Փաշինյանը չի տեսնում, ներողություն, ասենք Փաշինյանը չի տեսնում, լավ ազգային ժողովի այդ ամբողջ կազմը չի տեսնում, խնդիր, որպեսի խնդիր բարձրացնի, մի խոսքով լուրջ խնդիր կա, քանի դեռ չենք ստացել, ու ասեմ, դա շատ մեծ վարկաբեկիչ բան կա մեր իշխանությունների նկատմամբ, որովհետև երբ որ դու հայտարարում ես, որ խնդիր կա ու այդ խնդիրն ինքդ լուծում չես տալիս, ավելին այսպես թաքնվում ես ոստիկանների թիկունքում ու դաշը չես իջնում մի անգամ տեսնելու, հանդիպելու, այդտեղ արդեն լուրջ խնդիրներ են իրանք, իրանք կտրվում են ժողովրդին, ժողովրդից կտրվողը տեսակ թե ինչ եղավ։ Այո, այսօր այս իշխանությունը ունի բարձր լեգիտիմություն, հա, ընտրված, իսկապես ընտրված իշխանություն է, բայց այդ լեգիտիմությունը, հիշում եք, ինչպես է կորում, շատ արագ կարող է ցրվել, հատկապես հաշվի առնելով, որ իրենք բավականին լուրջ խնդիր ունեն իրենց առաջ դրված, այսպիսի վերաբերմունքը առհամարական սեփական ժողովրդի նկատմամբ, իր կտրված հանձնարարությունների նկատմամբ, ես կարծում եմ, որ շատ լուրջ խնդիր է առաջացնել իրենց համար։ Ինչ անենք այս սկավառակի մասին։ Նիկոլ, հա մի հարց էլ էլի։ Ահ, դիկնի նան բացատրի, հա։ Հա, բացատրին մեկ է։ Ահ, երեք է։ Երեք բավորուս մեկ տան Նիկոլ Փաշինյանին տեղյակ լինի, որ զինվորի գործերով։ Ուրեմն եթե ապացույցներ են խնդրե, բոլորովին վերջերս Նաիրի, Նաիրի Սարգսյան, Նաիրի Սարգսյան օգնականին հանդիպել է դիկնինան պատահաբար փողոցում ու ասել էր, իսկ ինչ ապացույցներ ունեք դատախազության մնացածի հետ կապված։ Այս սրանք են այն փաստաթուղթներ, որ ես ձեզ ներկայացրեցի, որ դատախազությունը բողոքարկում է դուժող կողմի, երբ որ պիտի թիկունք լինի այդ դուժող կողմին, եւ այս ձայնագրությունն են դատականիստին, որը անգամ չի բարեհաճում Նաիրին, իջնի մի հատ այս ապացույցները փոխանցենք իրեն, մի հատ նայ ու տեսի, թե ինչ հիմքեր կան։ Հանգել են, չի վերցնում, մեկը Արթուր Ղազարյանի գործը, մեկն երկու հատ են ապրիլյան պատերազմի դեպքերն են։ Դեպքերն է։ Հա։ Այսինքն մենք ունենք կոնկրետ ապացույցներն են քնիչի ապօրինությունների։ Դատարանում, սա դատարանում լսումներն է, որտեղ որ երևում է, բացահայտ երևում է, թե ինչ ապօրինություններն արել քննիչներ, ովքեր շարունակում են պաշտոնավարել, ու դատախազությունը, որը շար դատախազության ամբողջ համակարգը։ Էնպես որ թող բարի լինի։ Բարի հաճում, որ իշնեն, գիտեք, ես մի բան ասեմ։